Երևանցիներից շատերը այսօր նոստալգիկ հիշողություններով կիսվում են սոցցանցերում, հիշում իրենց մանկության ու երիտասարդ տարիների միջավայրը և փորձում գտնել վայրեր, որոնց ժամանակը խնայել է։ Նման մի բացառիկ վայր է Մաշտոցի 45 հասցեում գտնվող գրախանութը, որն իր ոճային ինտերիերով առանձնացել է բացման օրից և այս առանձնահատկությունը պահպանել մեր օրերում։ Յուրատիպ, նրբաճաշակ, արևելյան կամ ինչպես ոմանք բնորոշում են ψευդոմավրիտանական ոճով ձևավորած գրախանութը ի սկզբանե եղել է Թութունի վաճառատուն և գործել Աբովյան փողոցում։ Երբ անցյալ դարի 40 թվին կառուցվել է Մաշտոցի այն ժամանակ Ստալինի անունը գրող Պողոտայի այս շենքը, Թութունի վաճառատունը նույնությամբ տեղափոխել են։ Իսկ 60-ականների վերջում վաճառատունը դարձել է նոտաների խանութ։ Խորթային միության փլուզումից հետո գրախանութը սեփականաշնորվել է ու գործում է արդեն որպես լույս բուկինիստական խանութ, իսկ սեփականատերը որոշել է ինտերիերը խնամքով պահպանել։ Ինքը չի փոխվում, միշտ պահպանվում է, որովհետև այստեղ գտնման պատմությունը այն ինչ որ այստեղին նա եղել, այն ինչ որ պատմությանն է եղել, Երևանի մի մասն է եղել, ինքը երբեք չի փոխվում, ինքը չի նորացվում մարդկանց զբոսաշրջիկներին գրավելու համար արհեստական նորամուծություններ այստեղ չեն արվում, դրա համար ինքը իսկական է, իրական է, դրա համար գրավում այնց։ Փոքր հարազատ է իրան, որովհետև ինքը Անդալուսիայից է, այնտեղ ճարտարապետությունը շատ նման ոճ ունի։ Իհարկե շատ գեղեցիկ տեղանախ, ինքը իր միջավայրն է շատ ինձ դուր գալիս։ Արևելյան մանրանկարչության կողմ տանող ոճ է, այսինքն պարսկական, հայկական, պարսկական ինչ-որ մի խառնուրդ ոճ է, նաև գոթականին հիշացնող։ В таком интерьере хочется читать, больше смотреть, и он больше подходит книжному магазину. Հայտի գրադարակների ու պահարանների հեղինակը հայտնի փայտամշակող կահույքագործ Հովանես Նաղաշյանն է, ով դեռ անցյալ դարասկզբին Թիֆլիսում սովորել է փայտի քանդակազարդման արհեստն ու Երևանում հիմնել կահույքի արտադրության արհեստանոց, դասավանդել Պոլիտեխնիկական ինստիտուտում և արհեստագործական տեխնիկումում։ Նաղաշյանի նախագծով և ղեկավարությամբ արտադրվել է հայկական ճարտարապետական ոճով կահույք ազգային գրադարանի և Պիոներների պալատի համար, Մատենադարանի դռներն ու մուտքի դռան արտանախշերը։ Նաղաշյանն իր արվեստով վարպետից աճեց, հասավ արվեստագետի մակարդակին, ասում էր նրա մասին Մարտիրոս Սարյանը, իսկ Երվանդ Քոչարը համարում էր, որ Նաղաշյանի փայտի փորագրության սկանչելի նմուշները կարող են զարդարել աշխարհի լավագույն թանգարանները։ Գրախանութը տարբերվում է ոչ միայն իր միջավայրով, այլև գրքերի տեսականիով։ Ամեն պատահական գիրք այստեղ չի վաճառվում, ու գրախանութի հաճախորդները հիմնականում պատահական այցելուներ չեն։ Իհարկե, պատահական այցելուներից շատերն էլ առաջին այցից հիանում են, տպավորվում, թե միջավայրով և թե տեսականիով դառնում մշտական հաճախորդ ու գալիս փնտրելու գրքեր, որ ուրիշ գրախանութներում անհնար է գտնել։ Երևի քաղաքի հին ու գեղեցիկ գրախանութներից մեկն է, որ քչերը, անգամ քչերը գիտեն տեղը, բայց շատ եմ սիրում շինությունը, ինտերիորը, շատ գեղեցիկ։ Es la primera vez, la había visto varias veces. Շատ անգամներ անցել ենք, այստեղ մոտ ենք ապրում, բայց այսօր առաջին անգամա որ մտնում ենք գրախանութ, իրոք շատ հրաշալի գրախանութ է։ Una librería preciosa. Քանի որ ես չգիտեի, որ գոյություն ունի այսպիսի գրադարան, գրախանութ ավելի շուտ։ Իհարկե հիացա, որ Երևանում այսպիսի բան կա, որտեղ չի սпасում էլի, որ այս վարդագույն ճաղերից այս կողմ կարա ասենց մի հատ միջավայր լինի, այսպեսի միջավայրով գրախանութ լինի, իհարկե հիացա։ Буквально несколько недель назад мне показал магазин друг, который сюда часто заходит. Я очень удивлен был, потому что в основном такие магазины бывают в новом интерьере, а такого места в Ереване я еще не видел. Անցյալ դարի 90-ականներին մարդիկ մատչելի գներով իրենց գրադարաններից գրքեր էին հանձնում վաճառքի, այն էլ այնպիսի գրքեր, որոնք հիմա մեծ թվեր արժեն, իսկ դրանց նոր տերերը հիմա տեղյակ են թվերի մասին և չեն շտապում նման գրքերը վաճառել։ Գրախանութում վաճառվում է գեղարվեստական գրականություն, համաշխարհային ճանաչում ունեցող նկարիչների ալբոմներ, հայագիտական և փիլիսոփայական գրականություն։ Գրքերից բացի հին ֆոտոների վերատպված տարբերակներ են հայկական տարազի կենցաղի պատկերներով, նաև նամականիշներ, կան ծրարներ ու հուշանվերներ։ Խորթային տարիների հրատարակված գեղարվեստական գրականությունն ու բառարանները այսօր պահանջարկ չունեն և գնահատվում են շատ էժան։ Հիմնականում վաճառվում են հայագիտական ու պատմական արժեք ներկայացնող մասնագիտական ու, ինչպես գրավաճառ Կարեն Գասպարյանն է ասում, ինֆորմացիա տվող գրքերը։ Ես շատ ուրախ եմ, որ այսպիսի գրախանութ կա, որ հին գրքերը վաճառում, որովհետև նոր գրքերը գտնում եք բոլոր գրախանութներում և այլ, բայց են գրքերը, որ հին են և
գիրքի հինը նորը տարբերություն չունի, որակ եթե որակավոր գիրք է, հինը ավելի որակավոր լինում հաճախել։ Եվ կարևոր է, որ ես ինքս հաճախ բաներ եմ գտնել այստեղ կարենից, տեղեկություններ, գրքեր եմ գնել, որոնք ուրիշ տեղ ձևով հասանելի չէին։ Եվ այս գեղեցիկ խանութը, գեղեցիկ զարդարված խանութը մի շատ, այսպես ասած, գանձ է ստեղում է մեր Երևանի համար, հույսով եմ, որ այսպես կպահպանվի և կշարունակվի։